Ճարաբեր ու ընդհանրապես ձեր կրթուքի փաստի հետ կապված այս պահին ունենք 5 կոնկրետ սլավիկ հարությունների խոսքը այն մասին, որ ձեր կրթուք չի եղել եւ որ ինքը սարքել է ընկերստացել այդ վնասվածքները։ Ես այս պահին այդ տեղեկատվությանն եմ տիրապետում եւ ուրիշ որևէ բան ասել չեմ կարող, իսկ ծառայության մասով որևէ այսպես զարգացում ընդհանրապես չկա։ Կարծում եմ, որ եթե ուներ այդ մասին լրատվամիջոցները առաջին։ Ինչպես եղավ, որ դժողը խոսքը փոխեցա, ում ասում էր, որ հարվածել են, հարված եղել է, հետո ընկավ հանկարծ։ Ես ես ամեն ինչը կարող եմ ասել այնքանով, ինչքանով, որ թերևս ձեզ նման հետևել եմ մամուլով, այսինքն իր հարցազրույցներով։ Ինքը ասել է, որ եղել է դեղերի ազդեցության տակ, Վիչսլավ Հարությունովը, որ նաև պատերազմի մասնակից է, կոնդուզիա է ունեցել, մի խոսքով դրանով է դա պայմանավորվել, ասել է, որ եղել է որոշակի վիրավորվածություն, ներվածություն, որտեղ բազմաթիվ անգամներ փորձել է կապնվել Գագիկ Ծառուկյանի հետ, Նայրա Զոհրաբյանի եւ Էդուարդ Բաբայանի միջոցով։ Եվ անընդհատ չի ստացվել, նախորդին նաև Նայրա Զորաբյանն էլ ասել այդ մասին, որ այո, իր միջոցով փորձել է կապ հաստատել, ինքը նպատակահարմար չի գտել հարցը զեկուցել Գագիկ Ծառուկյանին, եւ այդպես լարվածություն է որոշակի առաջացել իր մոտ, եւ այդ օրն էլ բավականին էսպես ժողովի շրջանակներում, երբ խոսություն եղավ հարցով, ինքը կարողացավ դիմել պարոն Ծառուկյանին, պարոն Ծառուկյանը սպորտի նախարարին ասաց, որ ուսումնասիրեն փաստաթղթերը, եթե հնարավորություն կա իր տղայի հետ կապված հարցը ուսումնասիրել, որպեսզի ընթացք տան։ Դրանից հետո արդեն առանձնազրույցի խնդրանքով էր դիմել պարոն Ծառուկյանին, եւ այդ զրույցը այսպես հետաձգվել էր, ինքը ես իր հարցազրույցից առաջնորդվելով եմ ասում ես ամեն ինչը, որ բարկացել է, ճղայնացել է, այսպես աթորն է շուռ տվել ու դրանից վնասվածք է ստացել, ես որպես հիմք ունեմ իր այս հայտարարությունը, իսկ նախորդ հայտարարությունը ինքն ասել է, որ դեղերի ազդեցության տակ է եղել եւ նաեւ որոշակի այսպես աֆեկտի տակ է եղել, ճղայնությունը դեռ անցած չի եղել, դրա համար նման հայտարարություն է արել, այս մասին կարծեմ ես կանխատեսումներով խնդիրները, տեսեք, քանի որ ռոզիսկի մեջ է իր տղան, այնտեղ կա հստակ ընթացակարգ, որով որ զբաղվում են սպորտի նախարարության մասնագետները եւ այլն, ինքը այդ օրը բարձրաձայնել է այդ խնդիրը եւ օրենքով սահմանված կարգով, բնականաբար եթե հնարավորություն լինի, այդ խնդիրները կլուծվեն, բայց սա օլիմպիական կոմիտեի դաշտը չի գործողությունների եւ կա հստակ օրենք, որը սահմանում է զինծառայությունը ուսապելու հետ կապված հարցերը եւ մնացած բոլոր հարցերը օրենքի շրջանակներում պետք է բարձրավորվեն։ Դե ինչ ո՞նց հնարավոր է, որ կաշառել եք կամ ճնշել եք, որպեսզի հետ կանգնի իր խոսքից։ Ես ես խնդրում եմ, դու կարծում եմ բազմաթիվ հնարավորություններ ունենաք զրուցելու եւ Վիչսլավ Հարությունովի եւ նրա տիկնոջ հետ, կարծում եմ ես հարցը այսպես բացարձակ իրականության հետ առնչություն չունի, ինքը ասում է գտնվել է դեղերի ազդեցության տակ, աֆեկտի տակ է գտնվել եւ արել է այդ հայտարարությունը, այնուհետեւ բազմաթիվ անգամներ նույնիսկ հարցի քննության օրը եկել էր դատարան, որպեսզի ցույցում տա, սակայն միջնորդությունը մերժվեց եւ իրեն չկանչեցին ցույցում տալու, մի 6 ժամ այսպես սպասում էր դատարանի բակում, որպեսզի գնար եւ ցույցում տա։ Ոստիկանապետոսի բան հայտարարեց, որ հնարավոր չէ ընկնելուց այդպիսի վնասվածքներ ստանալ, համենայն դեպս նրանք ասացին, որ քննությունով ավելի հանգամանալից կպարզեն։ Բացի դրանից կալանավորվել է նաև Թիկնազորի պետ Հարություն Բաբայանը եւ նաեւ ոստիկանապետի հատուկ քնչական ծառայության ղեկավարի պատճառաբանությամբ, եթե հիմքեր չլինեին, ապա նա չէր կալանավորվի։ Այսինքն հիմա դուք ասում եք, որ խնդիրներ չեն եղել, այսինքն որոշակի այսպես անհամաձայնություն է եղել եւ նրանց կողմից այդ ենթարկել Վիչսլավ Հարությունովին չի։ Այդ դեպքում չի հակասում ոստիկանապետի մասնավորապես հատուկ քնչական ծառայության ղեկավարի հայտարարությունները եւ նաեւ ձեր այս բարձականումը։ Ոստիկանության պետի հայտարարությանը ծանոթ եմ բնականաբար, թե ինչու է նա նման հայտարարությամբ հանդես եկել եւ նույնիսկ այն օրը, երբ որ դեռ դատարանում քննվում էր Էդուարդ Բաբայանի կանոնավորելու վերաբերյալ հարցը, այսպես թողնում եմ հանրության դատի մեջ գնահատականի հնչեցումը, ինչ վերաբերվում է Բաբայանի կանոնավորելու հարցի հետ կապված դիրքորոշումը, ապա այժմ հարցը արդեն գտնվում է վերաքննիչ դատարանում, դիմել են վերաքննիչ դատարան փաստաբանները եւ այս հարցը դեռևս վիճարկման փուլում է։ Մենք այնպես չէ, որ համաձայն ենք այդ որոշման հետ։